Sen de bilmez saçım. Biz hiç çeliğim var çok. Bir tesilme cana kalktım, bir tesilme basaydır hayastanım. Առաջ սկսեցին, առաջի երկու-երեք ճանապարհորդությունը ես ուղակի զուտ իմ հետաքրքրության, իմ հաճույքի, այսպես ասած իմացության, հա, սահմաններում ես գծեցի ու գնացի, դրանից հետո սկսեցին մարդիկ տարբեր մարզերից ինձ հրավիրել իրանց մոտ ու խնդրում էին, որպեսզի գնամ իրանց գյուղ, իրանց առօրյայով ապրեմ ու նաև ներկայացնեմ գյուղը. Ապրում ենք Հայաստանում, բայց նաև չենք ճանաչում Հայաստանը։ Որքան որ բացահայտում եմ Հայաստանը ընթերցողի համար, իրականում նաև այդքան բացահայտում եմ ինձ համար, որովհետև շատ հաճախ եմ ասում, եթե գնացել եմ Գյումրի, դա դեռ չի նշանակում, որ վերջ, ես այս ուղիղ դա այլևս անելիք չունեմ Գյումրիում, ամեն անգամ ես իրան մերով եմ բացահայտում, այդքան անելիքները շատ եմ Հայաստանի հանրապետությունը։ Իսկ մենակ աղջիկ, որ տանում են պտտվում է արդվենք ներև անցնել։ Դեպքս։ Ճիշտն ասած, ես իրականում խնդիր երբեք չեմ ունեցել։ Երբ իմանում են ինչի համար ես այցելել, իրականում հասկանում են, որ այո, իմ այցելությունը փաստացի որոշակի ինչ-որ մի դրական մի էներգիա է բերելու իրանց գյուղին կամ իրանց քաղաքին, մենք բոլորս այդ կերպ ինձ նայել, բայց շատ դեպքերում ապնում գյուղ են տես, որ գնանք վերահսկանում ու նույնիսկ ճանապարհորդելու։ Բայց ես Հայաստանում եմ ու շատ հետաքրքիր մենուր, որ ասենք շատ դեպքերում հյուրանոցի ամրագրումը չեղարկելու, որովհետև հաճույքի գյուղացի խնդրեց, որպեսզի ես իրան ստանը մնամ, որովհետև եթե չմնամ իրան ստանը, ապա ինքնին ինձ կնեղանան ու ասեն, որ ամեն տեղ է տենց։ Ճանապարհորդեմ, որովհետև երբ դու սկսում ես Հայաստանը բացահայտել, դու ավելի ես մոտենում հա քո արմատներին։ Նենց հետաքրքիր զգացողությունը երկու տարի առաջ ես լրիվ ուրիշ կերպ էի մտածում, հիմա լրիվ ուրիշ կերպ։